Տիկին Հասմիկ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Հասմիկն էր երեկա հազանգել, որ գյուրաշխարհ մտնել չեն թույլատրել Վանաձորից եկած հաշմանդամություն ունեցող 8 երեխաների, այդ թվում իր թոռնիկին։ Ըստ տիկնոջ, ասել են կխանգարեն մյուսների հանգիստը։ Ես ջրաշխարհի տնօրենի հետ հանդիպեցի, մենք հարցի լուծումը արդեն տվեցինք։ Ոնց եք տվել, կասեք։ Պարզվում է, լուծումն այնքան էլ լուծում չէ։ Ըստ Հասմիկ Սողոմոնյանի, հանդիպումը ոչ ջրաշխարհի տնօրինության ասելիքն է փոխել, ոչ իր բողոքը հետ չի վերցնելու։ Ճիշտ եմ ձեզ հասկանում, որ դժգոհությունը ընդհանուր առմամբ ակվատեկից մնում է ուժի մեջ ձեր։ Իհարկե։ Անկան տնօրենի հետ հանդիպումից հետո։ Ցանկությունը, եթե լիներ ցանկությունը երեխեքին ընդունելու, ես ընդեղ այդ ակվատեկել մտա, ջրաշխարհել մտա, տեսա, իմացա, ցանկություն լիներ ընդունելու, կընդունեի։ Նրանք շեշտում են, որ չեն իմացել, մտան երեխաները եկել են Վանաձորից։ Հաշմանդամություն ունեցող երեխեքը չէին կարող։ Հա, ձեզ տնօրենը այդպես ասեց։ Հա, վերջ մենք եկանք ընդհանուր հայտարարի։ Տիկինը պնդում է, այս պատմությունից հետո հոգեկան լավ վիճակում չէ, մեկ ցանկություն ունի, ակվատեկի իմիջի հաշվին, մյուս սպորտային կոմպլեքսները դաս ստանան։ Ես եկա վերջում են եզրակացության, որ այդ հիմնարկի իմիջի, վատ իմիջի հաշվին, մյուս հիմնարկները սթափեն իմանալ հաշմանդամության երեխուն ընդունելու, սպասարկելու բարձրին։ Ջրաշխարհն առայժմ բավարարվում է միայն գրավոր հաղորդագրությամբ, պնդում, որ հաշմանդամություն ունեցող 8 երեխաներին ընդունելու հարցով իրենց են մոտեցել 2 երիտասարդ և 1 պատանի, որոնց ներկայացվել է ժամանցի կենտրոնում գործող ներքին կանոնակարգը։ Դրանից հետո ջրաշխարհի աշխատակիցն ասել է, որ պատրաստ են հյուրընկալել երեխաներին անվճար։ Տղաները հեռացել են երեխաների հետ վերադառնալու պայմանով, բայց այլևս չեն եկել։ Իսկ ջրաշխարհում հաշմանդամների լող տալու պայմաններ կան։ Դրա համար ասում եմ, այստեղ համակարգային լուծում է պետք։ Պետք է ամեն տեղ, ամեն հանրային վայրում հստակ նշված լինի ինֆորմացիա, որտեղ ինչ կան համանապակումներ կամ խնդիրներ կամ Ունիսոն հասարակական կազմակերպության հիմնադիրը վերջերս Ֆրանսիայում եղել, ասում է իրեն հանգամանալից բացատրել են, որ հաշմանդամները չեն կարող օրինակ վերելակով Էյֆելյան աշտարակը մինչև վերջ բարձրանալ։ Չնայած վերելակը հասնում է, բայց համարվում է, որ դա այնտեղ խցանում կարող է առաջանա եւ անվտանգային առումով ավան։ Հայաստանի մշակութային ու հասարակական որ հաստատությունում են այդպիսի տեղեկություններ տալիս հաշմանդամություն ունեցողին։ Գիտեք, ես շատ հեշտությամբ կարող եմ մի 30 հոգի սայլակով վերցնել ի ցանկացած տեղ տանել, ասել եկել ենք։ Չէ, տոմսի գինը ունենք, գումարը ունենք, բայց այդպես չէ։ Արմեն Ալավերդյանն ասում է, հաշմանդամություն ունեցողները դեռ սպասում են էական բարեփոխումների։ Իմ օրինակը բերեմ, ես ապրում եմ քաղաքի կենտրոնում, որտեղ կան մի քանի տասնյակ առևտրի կետեր, բայց ես ոչ մի տեղից չեմ կարող առևտուրա, նույնիսկ համաշխարհային բրենդ համարվող Carrefour-ից, որտեվ մուտքը ապահովված չէ, այ դա խտրականությունն է միանշանալ։ Իսկ թե ով է ջրաշխարհում հատուկ կարիքներ ունեցող երեխաների հետ պատահածի մեղավորը, ցույց կտա միայն քննությունը։ Եթե լիներ ցանկությունը երեխեքին ընդունելու, ես Ահազանգողը Հասմիկ Սողոմոնյանը Facebook-ում գրել է, որ սպասում է պատկան մարմինների արձագանքին։ ՄԻՊ-ն ու աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունն են հայտարարություն տարածել, քննություն են սկսել, ուսումնասիրում են։ Արփիսքեսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։